Եվրոպական մի շարք երկրներ հայտնել են, որ վերսկսում են կորոնավիրուսի դեմ բնակչության պատվաստումը AstraZeneca-ի վակցինայով։ Որոշումը կայացվել է այն բանից հետո, երբ դեղամիջոցների եվրոպական գործակալությունը մանրամասն վերլուծելով ներարկումներից հետո գրանցված արյունահոսության, տրոմբոցիտների քանակի նվազեցման և արյան մակարդման ոչ մեծաթիվ դեպքերը, հայտարարել է, որ չնայած այդ տհաճ հանգամանքներին, AstraZeneca-ի վակցինան ապահով է և արդյունավետ, և դրա օգուտը ավելի մեծ տեսական վտանգի համեմատությամբ։ This vaccine is safe and effective in preventing COVID-19. Այս պատվաստանյութը անվտանգ եւ արդյունավետ է COVID-19-ի դեմ եւ դրա օգուտները գերազանցում են ռիսկերը։ Ըստ մեր գործակալության, այս վակցինայի որակի կամ խմբականակի հետ կապված ոչ մի խնդիր չկա, ասել է դեղամիջոցների եվրոպական գործակալության ռիսկերի գնահատման կոմիտեի ղեկավար Սաբինա Շտրաուսը։ Ֆրանսիան, Գերմանիան, Իտալիան, Բուլղարիան, Իսպանիան եւ մի շարք այլ պետություններ վերսկսում են պատվաստումը։ Բրիտանա-շվեդական AstraZeneca-ն կորոնավիրուսի դեմ պատվաստանյութը ստեղծել է Օքսֆորդի համալսարանի մասնագետների աջակցությամբ։ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը միացել է վակցինան պաշտպանելու քարոզարշավին և 3 երեկոյան հայտնել, որ մարտի 19-ին ինքն էլ է պատվաստվելու։ Օքսֆորդի վակցինան անվտանգ է, Pfizer-ին անվտանգ է, վտանգավորը COVID-ով վարակվելն է։ Շատ կարևոր է, որ բոլորս, երբ գա մեր հերթը, որքան հնարավոր է արագ պատվաստվենք։ Անձամբ ես վաղը կստանամ Օքսֆորդ AstraZeneca-ի վակցինայի առաջին դեղաչափը, ասել է վարչապետը։ Բորիս Ջոնսոնի օրինակին է հետևում նաև նրա ֆրանսիացի պաշտոնակիցը։ Ֆրանսիայում մտադիր են շարունակել բնակչության պատվաստումը AstraZeneca-յով։ Et donc oui, il y a un travail à mener pour regagner la confiance sur le vaccin AstraZeneca. Այո, աշխատանք կպահանջվի AstraZeneca-ի վակցինայի հանդեպ վստահությունը վերականգնելու համար։ Իդեպ այսօր վարչապետ Ժան Կոստեքսը ստանալու է AstraZeneca-ի դեղաբաժինը։ Այդպես նա ցույց կտա, որ այս նյութը ապահով է եւ արդյունավետ, ասել է Ֆրանսիայի կառավարության խոսնակ Գաբրիել Ատալը։ Բնակիչներին պատվաստելու կարևորության մասին է մտածել նաև Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին, ով 3 Թբիլիսիում AstraZeneca-ի դեղաբաժինն է ստացել։ Արա մենք դες չավիտարեմ, եմ ուտա վտքա ուրիգոտ ես ածրա Այսօր պատվաստվեցի, ես ռիսկի խմբում չէի։ Հիմա Վրաստանում նախև առաջ պատվաստում են բուժաշխատողներին, ովքեր ամիսներ շարունակ տաժանակի իր աշխատանքով պայքարում են համավարակի դեմ։ Ես հերթից առաջ անցա, որ ցույց տամ բնակիչներին, թե որքան կարևոր է ժամանակին վակցինա ստանալ։ Բոլորիդ առողջություն եմ մաղթում, ասել է Զուրաբիշվիլին։ Ապրիլի 13-ին Վրաստանը ստացել է AstraZeneca-ի 43,000 դեղաչափ։ Ավաղ դրանցից մեկը ճակատագրական էր 27-ամյա բուժքրոջ Մեգի Բաքրաձեի համար։ Երիտասարդ կինը աշխատել է Ախալցխայի հիվանդանոցում AstraZeneca-ի ներարկումից հետո, նրա մոտ անմիջապես սկսվել է այսպես կոչված աֆիլակտիկ շոկ, ծանր ալերգիկ ռեակցիա։ Բուժքույրը հայտնվել է կոմայի վիճակում։ Նրան Ախալցխայից շտապ փոխադրել են Թբիլիսի, որտեղ թվում էր, թե կայունացրել են սրտի աշխատանք։ Սակայն այսօր առավոտյան բուժքույրը վախճանվել է։ Վրաստանի պատկան մարմինները հետաքննություն են սկսել։ Դժբախտաբար ժամանակ առ ժամանակ պատահում են այս օրինակ ողբերգություններ։ Մասնագետները պնդում են, որ ներարկելուց առաջ պետք է հաշվի առնել յուրաքանչյուր մարդու առողջական վիճակը, քննել կողմնակի ազդեցության դեպքերը, պետք է փորձել բացառել ռիսկերը և այնուամենայնիվ պետք է շարունակել զանգվածային պատվաստումը, այլապես երկիր մոլորակը ճգնաժամի հասցրած կորոնավիրուսը չի նահանջի։